Պետություն Տիկին Նանուշյան, դու գիտեք, որ ես այս նախագծի ջերմերանդ պաշտպաններից մեկն եմ, ինչը վերաբերում է ծխելը, արգելելուն, կատեգորիկ, կտրականապես, ընդհանրապես, դա միանշանակ է, բայց ես կուզենայի, որ դուք էստեղ նաև ներկայացնեիք շատ ծանր վիճակագրությունը ծխելու և մասնավորապես թոքի, քաղցկեղի, այս սիմետրիկ, աճի հետ կապված և նաև պասիվ ծխողների դեպքում նշեցիք, հղի կանանց 70%-ը ենթարկվում է պասիվ ծխահարվածների և դրա արդյունքում մենք ունենք նաև վիճակագրություն, որ ծնվում են սրտի արատներով և տարբեր արատներով երեխաներ։ Եթե այս պահին ունեք նման վիճակագրություն, կուզենայի, որ դա ևս ներկայացնեիք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Զորաբյան, ոչ միայն հարցի համար, այլ նաև ձեր աջակցության համար, այս ամիսների ընթացքում բավականին զգացել ենք այդ աջակցությունը, իրոք խնդիրը մեծ է, և ես ինչպես նշեցի, ոչ վարակիչ հիվանդությունների հիմնական ռիսկի գործոններից մեկը դա ծխախոտի օգտագործումն է, ինչ վերաբերվում է թոքի հենց քաղցկեղին, ասեմ, որ եթե 2000 բացարձակ թվերով կասեմ, եթե 2011 թվականին ուրեմն բրոնխների, շնչափողի և թոքի քաղցկեղի դեպքերը կազմել է մոտարապես 1100 դեպք, ապա 2017 թվականին արդեն գրանցվել է 1900 դեպք։ Բնականաբար որոշակի նշանակություն ունի նաև դիագնոստիկ, բժշկական ծառայությունների հասանելիության այդ ֆակտորները, բայց միևնույն է, այն որ չվերացնելով, իմանալով ու չվերացնելով այդ ֆակտորը, մենք դրանով թողում ենք, որ շարունակվի այդ հիվանդությունների այդ և հիվանդացություն և մահացությունը, բնականաբար խնդիր է մեզ համար։ Արձագանքեք։ Տիկին Անուշյան, ես կարծում եմ, որ նաև հստակ քարոշչություն պիտի տարվի այդ ծխախոտի փոխարինիչների, որով հետև վերջերս մի վիճակագրություն կարդացի, որ իրենք շատ ավելի վտանգավոր են, քանի որ տաքության ազդեցության տակ իրենց ներսին պլասմասը, որ տաքանում է, դա ուղակի քաղցկեղացին նյութեր է արտադրում և բնականաբար նարգիլեն, որ ուղակի թոքախտի բուն է, թոքախտի ուղակի բուն է։ Շնորհակալություն Տիկին Զորաբյան, բնականաբար այս օրենքի նախագծով մենք հավասարապես բոլոր արգելքները և բոլոր սահմանափակումները տարածել ենք բոլոր տեսակի ծխախոտային արտադրատեսակների նկատմամբ, դա լինի նարգիլե, թե լինի նորարարական մեթոդով օգտագործվող որևէ ծխախոտային արտադրատեսակ, ինչ վերաբերվում է այս նորարարական մեթոդով օգտագործվող ծխախոտային արտադրատեսակների, շատ հետաքրքիր է, որ դրանք շատ նոր են, դեռևս մի քանի տարվա ընթամենը 6-7 տարի է, որ շուկա են մտել, և շատ դեպքերում մենք ուղղակի տեղի եկել չենք, թե ինչպիսի այլ ուրեմն հետևանքներ կարող է ունենալ այդ տեսակների օգտագործումը։ Միայն նշեմ, որ այն հիվանդությունները, որոնք որ առաջացնում է սովորական ծխախոտը, արդեն իսկ գիտական ապացույցներ հետազոտությունների միջոցով ունենք, որ այս ծխախոտը արտադրետեսակները նույնպես առաջացնում են, բայց ի լրումն դրան նաև առաջացնում են օրինակ հեպատոտոքսիկ լյարդի վրա վնասակարը, որը որ սովորական ծխախոտը չի գրանցվել, որ ունենա ազդեցություն։ Միաժամանակ նաև արդեն ժամանակը չի հերիքում, բայց ուզում եմ ասել, որ տարիների ընթացքում դեռևս նոր այլ գուցե հիվանդություններ, ինչպես և Ամերիկայի Միացյալ Նահանգներում երևի տեսել եք, դրա մասին հուսով եմ առիթ կունենա մյուս հարցերի ժամանակ խոսել։